Քաղաքական հետապնդում Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանները կասկած չունեն իրենց դիրքորոշման մեջ։ Նրանք միաձայն պնդում են, որ ՀԿՑ-ի ներկայացրած փաստերը չեն համապատասխանում իրականությանը։ Կալանքի տակ գտնվող Քոչարյանին ազատության մեջ տեսնելու համար էլ ԱԺ հանրապետական ու դաշնակցություն խմբակցությունների պատգամավորները տվել են իրենց երաշխավորությունները։ Կալանքը որպես խափանման միջոց փոխելու համար ստորագրահավաքին միացած 45 պատգամավորների թվում կան արդյոք ծառուկյան խմբակցության անդամներ։ Այս հարցին Ռոբերտ Քոչարյանի գրասենյակի ղեկավար Վիկտոր Սողոմոնյանը հրաժարվեց պատասխանել։ Ստորագրաթերթիկը մեծ հաշվով արդեն ամփոփված է։ Ես կարող եմ ասել, որ ճնշող մեծամասնությունը դա հանրապետական կուսակցության ներկայացիչներն են։ Ես անուն առ անուն կտամ, իհարկե, ինչ որ մի օր կտամ անպայման, այն դեպքում, երբ որ պատգամավորների հետ զուտ էթիկական ուրեմն նկատառումներից կհամաձայնեսնեմ, որ իրենք թույլ են տալիս, ես իրենց անունները ասեմ, թեև այդտեղ ոչ մի գաղտնիք չկա։ Փաստաբան Սարգիս Գրիգորյանը հայտարարեց, որ ՀԿՑ-պետի նախորեին հնչեցրած կարծիքը միջամտություն էր արդարադատությանը։ Կարծում եմ, որ պաշտպանների բողոքը խափան միջոց քալանավորումը ընտրելու դեմ պետք է մերժվի։ Դա իմ անձնական կարծիքն է և նաև գործի շահերից ելնելով ես գտնում եմ, որ այս պահին խափան միջոց կալանավորումը այն միակ խափանման միջոցն է, որը ի զորու է ապահովել մեղադրյալի պատշաճ վարքագիծը վարույթի ընթացքում։ Մենք կարծում ենք, որ ՀԿՑ պետի կողմից հրապարակային հայտարարությունը կամ կոնկրետ գործի քննարկումը դա անմիջական միջամտում է արդարադատության պրոցեսին։ Տեքստը խրոխտ ձայնով կարդալը չի փոխում գործի էությունը, ընդգծում է Սողոմոնյանը, նկատի ունենալով Սասուն Խաչատրյանի գործի հիմք հանդիսացող 0038 հրամանը կարդալը։ Այս հրամանը ինքնին մեղադրանքի շատ կուր, շատ ամուր հիմք է, հենց մենակ այս հրամանը խոսում է այն մասին, որ զինված ուժերը ներգրավված են եղել մարտի 1-ի իրադարձություններում, ընդ որում դրանք ներգրավել են ոչ թե մարտի 1-ին, երբ որ ինչպես իշխանություններն էին պնդում արդեն վիճակը վերահսկողությունից դուրս էր եկել։ Հրամանը փետրվարի 23-ին։ Այո, հրամանը ստորագրվել է փետրվարի 23-ին։ Փետրվարի 23-ի 0038 հրամանագիրը եւ մարտի 1-ի բանակի չներգրավումը ուղիղ հակասության մեջ են չէ։ Երբ տեղի կունենա Քոչարյանի խափանման միջոցը փոխելու դատական նիստը դեռ պարզ չէ, սակայն երկրորդ նախագահի փաստաբանները պնդում են, որ Քոչարյանը լինելով ազատության մեջ չի խոչընդոտի քննությունը, չնայած այն հանգամանքին, որ ունի լայն կապեր։